Եթերում իրական լուրերի գլխավոր թողարկումն է, ես եմ Մակարապետյանն եմ բարևձեզ։ Այսօր Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է, 20-րդ տարի առաջին ցեղասպանությունը խլեց 1.5 միլիոն մարդու կյանք։ Փաստն ընդունել է 23 երկիր, մի շարք նահանգներ ու միջազգային կառույցներ։ Արավոտյան վարչապետը տիկնոջ հետ այցելել է ծիծեռնակաբերդի հուշահամալիր, Նիկոլ Փաշինյանն ուղեր ցեղել։ Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Արցախի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, Սփյուռքի հպարտ հայություն, այսօր 2020 թվականի ապրիլի 24-ին Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցն է։ Օսմանյան Թուրքիայի երկար տարիների հայատյաց քաղաքականությունը 1915 թվականին երիտ թուրքերի կառավարության օրոք հասավ գագաթնակետին։ Տարիներ տևած և պետական որոշմամբ իրականացված ցեղասպանության հետևանքով արևմտյան Հայաստանը ամբողջությամբ հայաթափվեց։ 1.5 միլիոն մեր հայրենակիցներ սպանվեցին, 100 հազարավոր հայեր դարձան գաղթական, զրկվելով իրենց պատմական հայրենիքում ապրելու իրավունքից։ Հայոց ցեղասպանության մեծ եղեռնի հետևանքով հայ ժողովուրդը ոչ միայն ահռելի մարդկային կորուստներ կրեց, այլև ենթարկվեց հայրենազրկման և մշակութային ջարդի։ Անդառնալի էին մեր ժողովրդի հոգևոր և կրոնական ժառանգության կորուստները, հսկայական էին նրա նյութական վնասները։ Օսմանյան կայսրության իշխանությունների իրականացրած Հայոց ցեղասպանությունը ոչ միայն մեր ժողովրդի ինքնության, այլև ողջ մարդկային քաղաքակրթության դեմ ուղված հանցագործություն էր։ Իսկ 1915 թվականի ապրիլի 24-ը դարձավ այս ողջ գործընթացի ամենաուժեղ խորհրդանիշը, որովհետև այդ օրը հարյուրավոր հայ մտավորականներ, կրոնական ու քաղաքական գործիչներ երիտ թուրքերի կառավարության հրամանով ձերբակալվեցին, ակսորվեցին, սպանվեցին կամ անհետ կորան։ Արդեն 55 տարի ապրիլի 24-ին մենք ոգեկոչում ենք Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Առաջին անգամ 1965 թվականին էր, երբ հազարավոր հայեր մայրաքաղաք Երևանում այդ օրը հիշատակի զանգվածային միջոցառում իրականացնելու հնարավորություն ստացան։ Եվ սա կապված էր ոչ միայն խորհրդային միությունում ջերմացման ժամանակաշրջանի, այլև այն փաստի հետ, որ 1946-49 թվականներին շուրջ 100 հազար հայեր, հիմնականում Հայոց ցեղասպանության զոհերի հետնորդներ, հայրենադարձվեցին Հայաստան, դարձան խորհրդային Հայաստանի լիարժեք մասը, բորբոքելով այստեղ անթեղված ցավը, հիշողությունը, կարոտը։ Խորհրդային Հայաստանի իշխանությունը ապրիլի 24-ը ցեղասպանության զոհերի հիշատակի օր հայտարարելու և ծիծեռնակաբերդում ցեղասպանության զոհերի հուշահամալիր կառուցելու որոշում կայացրեց։ Եվ այս վեհաշուկ կոթողը դարձավ մեր ժողովրդի հավերժության ամենապերճախոս խորհրդանիշերից մեկը։ Այդ նույն ժամանակաշրջանում Հայոց ցեղասպանության ճանաչման ուղված շարժում սկսվեց նաև հայկական Սփյուռքի գաղթօջախներում։ Այդ շարժումը, որը տասնամյակներ շարունակ անznվիրաբար ղեկավարում են Սփյուռքի քաղաքական և հասարակական կառույցները, հետևողական և անխոնջ քայլերի շնորհիվ բազմաթիվ երկրներում պսակվեց հաջողությամբ։ Այսօր Հայոց ցեղասպանությունը պաշտոնապես ճանաչել են աշխարհի 30 երկրներ, և մենք երախտապարտ ենք բոլոր այն պետություններին, միջազգային կառույցներին, հոգևոր և աշխարհիկ առաջնորդներին, ովքեր իրենց համերաշխությունն են հայտնում հայ ժողովրդին, ճանաչում և դատապարտում են Հայոց ցեղասպանությունը։ Սիրելի հայրենակիցներ,
Այսօր մեր ժողովրդի զավակները աշխարի բոլոր անկյուններում ոգեկոչում են հայոց մեծ եղեռնի ամեղ զոհերին։ Ինչու մեկ դար անց չեն մարում մեր զգացմունքները, իսկ մեր սրտերում էլ ավելի վառ է այրվում հիշատակի ճրակը։ Պատասխանը պարզ է. Անցել է մեկ դարից ավելի, սակայն չեն վերացված ցեղասպանության հետևանքները։ Առ այսօր Թուրքիան կատարվածի համար որևէ զղջում չի հայտնել, ներողություն չի հայցել։ Դա է պատճառը, որ մենք այսօր հայտարարում ենք, հիշում ենք և պահանջում։ Ընդ որում, հայոց ցեղասպանության ճանաչումը մենք համարում ենք ոչ միայն մեր ազգային, այլև համամարտկային օրակարգի հարց, որովհետև ապրիլի 24-ը ոչ միայն մեր ամեղ զոհերի խնկարկման օր է, այլ նաև մարդկության դեմ ուղված ծանրագույն հանցագործության, ցեղասպանության և ցեղասպան գործողությունների մասին ևս մեկ անգամ բարձրաձայնելու, սթափության և ժխտողականության դեմ պայքարի կոչելու օր, ցեղասպանության և մարդկության դեմ ուղված այլ ծանրագույն հանցագործություններից մարդկությանը պաշտպանելու պետությունների պատասխանատվության վերահաստատման օր։ Եվ այնուամենայնիվ, ապրիլի 24-ը առաջին հերթին մեր ազգի ժողովրդի անցյալի և ապագայի մասին մտածելու ամենապարտադրող առիթն է։ Ինքնաճանաչման, մեր ուժերի և անելիքների գնահատման ամենահարմար պահը, որը պետք է լինի ուրեմն ապրիլի 24-ից մեր հետևությունը։ Առաջինը, 1915 թվականին երիտ թուրքերի կառավարության կողմից հայ ժողովրդի նկատմամբ մահվան դատավճիռ է կայացվել։ Բոլոր ուժերը նետվել են այդ դատավճիռի ի կատար ածմանը։ 1.5 միլիոն հայի նկատմամբ այդ դատավճիռը ի կատար է ածվել, բայց հայ ժողովրդի նկատմամբ ի կատար ածել չի հաջողվել։ 1.5 միլիոն մեր սրբադասված նահատակները ըստ այդմ ավելի են ուժեղացրել ապրելու, արարելու, հզորանալու, հիշելու և պահանջելու մեր կամքը, և հայ ժողովուրդը հաղթել է մահվանը։ Երկրորդ և նույնքան կարևոր հետևությունը հետևյալն է։ Նախորդ դարասկզբին մեր ժողովրդին նետված մարտահրավերները այսօր էլ գոյություն ունեն։ Եվ այդ մարտահրավերներից ոչ թե մազապուրց լինելու, այլ դրան արդյունավետ կերպով դիմակայելու միակ միջոցն ու գործիքը ուժեղ պետականությունն է, հզոր պետությունը, այնպիսի Հայաստանը, որը պատրաստ է դիմակայել անվտանգության բոլոր սպառնալիքներին։ Այո, մենք պետք է ջանք չխնայենք տարածաշրջանում երկարատև և կայուն խաղաղություն հաստատելու։ Բոլոր տարաձայնություններն ու հակամարտությունները փոխադարձ հարգանքի հիման վրա բանակցային գործընթացներով, խաղաղ միջոցներով լուծելու համար։ Բայց այսպիսի արդյունքի հասնելու իրական հնարավորություն կարող է ստեղծել միայն ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ և ինքնիշխան պետությունը։ Այո, մենք չպետք է ջանք խնայենք, որ մեր դաշնակիցների հետ մեր հարաբերությունները խորանան, դառնան ավելի ինստիտուցիոնալ և հուսալի, աշխարում մեր բարեկամների թիվը շատանա, բայց այսպիսի արդյունքի հասնելու իրական հնարավորություն կարող է ստեղծել միայն ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ և ինքնիշխան պետությունը։ Իսկ ինքը իրեն պաշտպանելու ընդունակ, արժանապատիվ և ինքնիշխան պետություն ունենալու համար մեզ հարկավոր է ժամանակակից բոլոր չափանիշներին համապատասխանող կրթական համակարգ, դինամիկ զարգացող բարձր տեխնոլոգիական տնտեսություն, ռազմարդյունաբերական կայացած համալիր, հզոր բանակ և հատուկ ծառայություններ,
իսկ այսպիսի արդյունքի հասնելու համար հարկավոր է համահայկական ամբողջ ներուժի համախմբումը։ Համահայկական ներուժի Հայաստանի պետականության շուրջ համախմբման միջոցով, այնպիսի համախմբման միջոցով է հնարավոր դա անել, որը կդառնա մեր պետականության գիտական, դիվանագիտական, տնտեսական առաջընթացի խթան ու երաշխավոր։ Այս գործնական խնդիրը լուծելու համար մենք պետք է կարողանանք ձևակերպել մեր ազգային հայեցակարգը, մեր ազգային գաղափարախոսությունը, տեսլականը, որը համազգային համաձայնություն կձևավորի մեր ազգային արժեքների, ազգային նպատակների և ազգային ռազմավարության շուրջ, որը մեր ինքնությունը պաշտպանելու, պահպանելու, զարգացնելու, ժամանակակից աշխարհի և առավել ևս վաղվա աշխարհի պայմաններում և էլ ավելի կենսունակ ու մրցունակ դարձնելու երաշխիքներ կստեղծի։ Առաջիկայում հենց այսպիսի հայեցակարգի և ռազմավարության նախագիծ կներկայացնեմ համահայկական քննարկման։ Սիրելի հայրենակիցներ, այս տարի ապրիլի 24-ը մենք դիմավորում ենք բացառիկ պայմաններում։ Նոր տիպի կորոնավիրուսի համավարակը բոլորիս դրել է աներևակայելի մի իրավիճակում, երբ 55 տարի շարունակ տեղի ունեցող ապրիլ 24-յան երթը 100 հազարավոր քաղաքացիների մասնակցությամբ պիտի տեղի չունենա այս տարի, որովհետև դա համաճարակային ընթացիկ լարված իրավիճակը չվատթարացնելու պարտադիր և անխուսափելի պայման է։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր հայրենակիցներին կառավարության այս որոշմանը ըմբռնումով վերաբերվելու համար։ Հարկ է արձանագրել, որ նմանատիպ իրավիճակում են նաև Սփյուռքի մեր հայրենակիցները, ովքեր կրկին կորոնավիրուսի համավարակի պատճառով չեն իրականացնելու աշխարհի տարբեր երկրներում ավանդաբար տեղի ունեցող բազմահազարանոց երթերը, հիշատակի բազմամարդ միջոցառումները։ Բայց ճգնաժամային այս իրավիճակում մենք փորձել ենք գտնել ապրիլ 24-յան հիշատակի միջոցառումներին նույնիսկ ավելի մեծ մասշտաբ հաղորդելու և ընդգրկում տալու հնարավորություն։ Եվ այս տարի միլիոնավոր մարդիկ աշխարհի տարբեր հատվածներից ապրիլ 24-յան երթին մասնակցելու հնարավորություն կունենան, որովհետև այս տարի երթը տեղի կունենա վիրտուալ տարածքում։ Երթին մասնակցելու համար պետք է շարունակեք մնալ տանը և պարզապես այս պահից սկսած ձեր անուն, ազգանունը ուղարկեք 1915 կարճ համարին, եթե Հայաստանում եք, և +374 33 19 15 00 համարին, եթե արտերկրում եք, ինչը կնշանակի, որ այսօր երեկոյից մինչև լուսաբաց ձեր անունները կարտապատկերվեն ծիծեռնակաբերդի հուշահամալերի սյուների վրա։ Վիրտուալ երթը կմեկնարկի երեկոյան ժամը 22-ին և կշարունակվի մինչև լուսաբաց, և նրան մասնակցելու հնարավորություն ունեն նաև ձեր հազարավոր օտարերկրացի ընկերները, ծանոթները։ Սիրելի հայրենակիցներ, ապրիլի 24-ը երկար տարիներ մեր ազգային միասնության, համախմբման, կարգապահության խորհրդանիշ է եղել, և այսօր այս խորհրդանիշը պետք է արտահայտվի շատ ավելի ուժեղ, լինի շատ ավելի տեսանելի, և համոզված եմ այդպես էլ կլինի։ Եվ ուրեմն կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցե Արցախի Հանրապետությունը, կեցե հայկական Սփյուռքը, և կեցեք մենք և մեր երեխաները, որ ապրում ենք և ապրելու ենք ազատ և երջանիկ Հայաստանում։ Հիշում ենք և պահանջում։ Բարձրաստիճան պաշտոնյաներ ու հոգևոր առաջնորդներ այցելել են ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցել անմեղ զոհերի հիշատակին հղել ուղերձներ։
1965 թվականից սկսած ամեն ապրիլի 24-ին մարդկային հոսքերի հիմնական ուղղությունը ծիծեռնակաբերդի հուշահամալիրն է, որտեղ անմարկրակի մոտ ծաղիկներ են խոնարհվում հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակին։ Այս տարի պայմանավորված կորոնավիրուսի համաճարակով դեպի ծիծեռնակաբերդի հուշահամալիր տանող ճանապարհները փակ են։ Կառավարությունն առաջարկել է քաղաքացիներին վիրտուալ երթին մասնակցել Հայաստանից եւ Արցախից ուղարկելով հաղորդագրություն 19-15 կարճ համարին Սպյուրքից 00-374-33-19-1500 համարին։ Եվ արդեն երեկոյան բոլոր հաղորդագրություն ուղարկածների անունազգանունները կհայտնվեն հուշահամալիրի սյուներին լուսապատկերի միջոցով։ Հայաստանի բարձրագույն իշխանության ներկայացուցիչները, հոգևոր առաջնորդները այսօր հերթով են եկել ծիծեռնակաբերդ, իրենց հարգանքի տուրքը մատուցել ցեղասպանության զոհերի հիշատակին։ Հանրապետության նախագահի անունից ծաղկե պսակ է դրվել Մեծ Եղեռնի զոհերի հուշակոթողի մոտ, նախագահը ծաղիկներ է դրել անմեղ զոհերի հիշատակը հավերժացնող անմարկրակի մոտ և 1 րոպե լռությամբ հարգել նրանց հիշատակը։ Հետո ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը, Արցախին տրված նախագահ Արայք Հարությունյանն են այցելել ծիծեռնակաբերդ մասնակցել հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի ոգեկոչման արարողությանը։ Ուղերձներով են հանդես եկել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը, Արցախի նախագահ Բակո Սահակյանը, ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը, քաղաքական այլ գործիչներ, պետական կառույցների ղեկավարներ։ Հայտարարությամբ հանդես է եկել նաև Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը։ The Armenian people were abandoned and defenseless. Հայ ժողովրդին ամբողջովին բնաջնջելու եւ հայրենազրկելու մտադրությամբ իրականացված այս զարհուրելի հանցանքը հանդեսացավ 20-րդ դարի առաջին ցեղասպանությունը։ Այն այսօր էլ շարունակում է իր ազդեցությունը թողնել հայ ժողովրդի անվտանգության վրա։ Թուրքիայի կողմից հայոց ցեղասպանության շարունակական ժխտումը եւ արդարացումը Հայաստանի ցամաքային շրջափակումը, ինչպես նաեւ Լեռնային Ղարաբաղի հիմնարարի շրջանակներում իրականացված հակահայկական դիրքորոշման փանդես գալը անվտանգության սպառնալիքներ են ստեղծում Հայաստանի Հանրապետության եւ հայոց ցեղասպանության զոհերի ժառանգների համար։ The Armenian statehood. Իսկ Հայաստանի ազգային հավաքականի եւ իտալական Ռոմայի կիսապաշտպան Հենրիխ Մխիտարյանը Թվիտերի էջում գրառում է կատարել հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի կապակցությամբ. Այս տարվա ապրիլի 24-ին ստիպված ենք մնալ տանը, սակայն մենք շարունակում ենք միասին ոգեկոչել հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, հարգենք հիշատակը, հարգենք կյանքը, երբեք չենք մոռանա, գրել է Մխիտարյանը։ Հիշում ենք եւ պահանջում 105 տարի անց էլ հնչում են բոլոր եկեղեցիների զանգերը ի ոգե կոչում հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակի։ Հիշատակի միջոցառումները մեկնարկել էին դեռ 3-3-օյան լուսավար ոգեկոչման ռոպեն կայացավ։ 21:00-ին հնչեցին եկեղեցական զանգերի խողանչները, մարվեցին Երևանի եւ Մարս կենտրոնների փողոցների լույսերը։ Այդպիսով մեկնարկեց հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի միջոցառումների շարքը։ Կառավարությունը կոչեր արել միևնույն ռոպեին մարել բնակարանների լույսերը, հեռախոսների լույսերը վառելով խորհրդանշել միասնական ներկայությունն անմար կրակի շուրջ։ Հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցին նվիրված մշակութային միջոցառումները, որոնք տեղի կունենան ծիծեռնակաբերդում, մեկնարկելու են երեկոյան 22:00-ից և շարունակվելու են մինչև լուսաբաց։ Նախատեսվում է մոտ 60 ելույթ հանդես է գալու 160 մասնակից, ելույթներն ունենալու Հայաստանի ազգային ակադեմիական պետական սիմֆոնիկ նվագախմբերը, կամերային երաժշտության ազգային կենտրոնի երգչախմբերն ու նվագախմբերը, լարային տարբեր քարյակներ, միջազգային ճանաչում ունեցող օպերային երգիչներ և այլք։ Փայլակ Ֆարադյան, իրական լուրեր։ Անմեղ զոհերի հիշատակին հարգանքի տուրք են մատուցել նաև Երևանի քաղաքապետը, 10 մարզպետները, Արցախի ներկայացուցիչն ու Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը, Հայաստան-Արցախ-Սփյուռք երամիասնության խոնարհումը մեկ տեսանյութում։
Արեմ առաջին կաթողիկոսը պատարագ է մատուցել Անթիլիասի հրապարակում։ Հարյուր հինգ տարիներ մենք պահանջեցինք, այսօր եվս եմ միշտ բիդի պահանջենք թուրկյայեն, մենք ոչ մեկ ծավակցություն կպահանջենք թուրկյայեն, ոչ մեկ եկկոսություն, ոչ մեկ մոդեցում, այլ կպահանջենք արդարություն։ Հայոց ցեղասպանությունը վերապրածներից եզակիներն են ողջ մնացել ընդամենը 3-ը։ Նոր Հայաստան հեռուստաընկերության նկարահանող խումբն այցելել է նրանցից մեկին՝ Եփրաքսիա Գևորքյանին։ Այցելության օրը համընկել է նրա ծննդյան օրվա հետ։ Հայոց ցեղասպանությունը վերապրածներից եզակիներն են ողջ մնացել ընդամենը 3-ը։ Նոր Հայաստան հեռուստաընկերության նկարահանող խումբն այցելել է նրանցից մեկին՝ Եփրաքսի Գևորքյանին։ Այցելության օրը համընկավ տատիկի ծննդյան օրվա հետ։ Ապրիլի 23-ին Եփրաքսի Գևորքյանը դարձավ 115 տարեկան, անձնագրով 106 տարեկան է, բայց հիշում է, որ 1915 թվականի Հայոց ցեղասպանությունից փրկվելիս դպրոցական է եղել 8-9 տարեկան։ Մինչ Եփրաքսի տատիկին կխնդրենք պատմել, թե ինչպես է փրկվել և ինչ կպատմի մեզ գաղթի ճանապարից, որոշեցինք նախանակ ընկալ անել ծննդյան օրվա արդիվ։ Վիրուսի հնարավոր տարածումից տատիկին ձեռք պահելու համար նախ ախտահանեցինք ձեռքերը, դիմակ հագցրինք, պարզվեց տեղյակ չի արտակարգ դրության մասին, տանը չեն ասել, որ չանհանգստանա, բայց որպեսի հասկանալի լիներ, թե տատն ինչ է խոսում, ստիպված հանեցինք դիմակը։ Մինչ Եփրաքսիա տատիկին կխնդրենք պատմել, թե ինչպես է փրկվել և ինչ կպատմի մեզ գաղթի ճանապարից, որոշեցինք նախ անակ ընկալ անել ծննդյան օրվա արդիվ։ Չունես երազանք։ Երազանք չէ։ Դե արի փչենք մոմերը։ Կենսախին տատիկը միշտ լավատես է, ուրախ ու շնորհակալ, երազանքներն էլ իրականացել են։ Տորթի մոմերը փչելիս այդպես էլ նոր երազանքի մասին չմտածեց, հետո ավելացրեց, որ գաղթի ճանապարհին կորցրած եղբորը գտնել է երազում։ Ծննդյան արթիվ քաղաքապետարանից, բարեկամներից, անգամ հեռավոր Ավստրալիայից ստացած զանգերն ու շնորհավորանքները շատ ուրախացրին տատին։ Տատի, շնորհավորում ա վրեժը ծնունդը։ Իմ տարիքի ծավալի։ Իմ չափը ծավալի։ Հարուն։ Տասներ տարեկան եմ։ Դու կերես 100-ից 100 տարեկան։ Բոլորի դեմ լավ ուտում։ Քանի ապրիկ լավ ապրիկ, երջանիկ ապրիկ։ Եփրաքսիա Գևորքյանը ծնվել է Կարսի նահանգի Լալոյի Մավրակ գյուղում։ Փրկվելու համար նրա ընտանիքն անցել է Արաքս գետը։ Նա Հայոց ցեղասպանությունից փրկվել է մոր և երկու եղբայրների հետ։ Քանի տարեկան էիր, ո՞նց ես փրկվել, ի՞նչ ես հիշում։ Ինչ եմ հիշում, լավ եմ հիշում ես։ Համարա 8 տարեկան, 9 տարեկան։ Ես կարդացնի, ոչ բան չեն։ Մահատը կնդատ մնաց, խմորի կեսը ծխել էին կեսը մնաց, մալող ճարդում է մնաց, չկրծան տանեին, տեղերը անի բան հասված ճամպեք չեն կրնում, կրնի որ ասնենք է ջուրնեց գով, մեն ինչ որ ունեիք, ինչ որ կար թողին ու պախան, այս զիտանդը։ Որը սպանել են թուրքերը, մինչև որս չի կարողանում արցունքները զսպել, երբ հիշում է այդ իրադարձությունները։ Կտրել անցել են Արաքս գետը, որն այդ ժամանակ նա հիշում է կարմիր, ամբողջովին լցված արյունով։ Մինչև հասան ռուսնեկա հասած ռուսները նետեղ բայ էին նրդել, ընդոնդ բան, ունդ են նսում, ատն ինչ են նսում մորածա։ Որտեղ են պահ մտել։ Դե գաղթերուց փախել են։ Հա, թաքնվել եք մի խոսքով։ Հա, հաց են տալ, հացը, հագուստը։ Մանկատուն։ Հա, մանկատուն։ Կարսից տեղափոխվել է Աշտարակ, ապա Եղվարդ, այնուհետև Ալեքսանդրապոլ, այժմյան Գյումրի։ Եփրաքսիայի մայրը մահացել է, երբ նա 9 տարեկան է եղել։ Աղջկան տարել են Գյումրու մանկատուն։ Այս մասին ամերիկացիները անգամ գիրք են հրատարակել, բազմաթիվ անդրադարձեր են եղել, հուշանվերներ է ստացել տարբեր երկրներից, որոնք սակայն տնից տուն տեղափոխվելիս միշտ չէ, որ վերցնում է։ Տարան մանկատունը դրոս պատին, արեստանոս պատին, ամեն ինչ պատին երեխեքը մնացին, մինչև անգամ մարզանքեր էին ծադում, անդեն նհադըն կար
Ենեն լավ բույը մարդ են, ամն առակել են։ Հիշում ես տատ։ Հիշում են, բոլորին հիշում են, նազին ճան։ Մամը ընգանքը դեղ վեն նագան, ընգան դրոսները պացին, ամպանը ազգանացն ռապյանը, ժողովրդին սար արեք ժամ, ես ես նիհատ լաց էին տներին էլ, ես առաջած է հարգը գուզեք, գուզեք է վեք պիզի հարգը, ժողովրդն սար մեկ պիզի հարգ չենք էլի, ենք ամր մի տեղտը, անդր է պսիպիս բանը չկա բրնել, այդ մարդը իրա, այդ ծադի սենակները, ծատ արդգետ ծպատներ, գյուղածանցը։ Տատ դուք ովքեր պախակ, ովքեր էիք, որ այդ որ գաղթեցիք պախակ, ովքեր էիք, դու, քուր, աղպեր։ Բա չուն է։ Ովքեր էիք։ Քուր չուն է։ Հա։ Այդ բա գաղթեցին է, հես էլ մահա, հորս բորս նեկ գնտպանը գշվատ տղի մերներ, ենը հորկունները, մորկուններով, կերովոր, երկ աղպերեն, ենտեն դիկան կացանք զիրնական, իմ հետեղ է դա հովանը շիրադը, կարդոս կարաբերջանը, անդաշ հակողջանը, ենտան բոնդր եսի մեր շենք էրնի, են դիմածն տղոնցեքը, ավանը շիրազը, ամնեն շապատ, ամնեն շապատ, թերտը կկրծին էր պատիք, կատան կկրենքը, բոլոր իրուզը, ամնեն չէ, ասը մենք է ծիզաղում ենք, ասը մենք անտան որից էր կրում։ Եփրաքսիա տատիկն ապրում է իր աղջիկա եւ թորան հետ։ Աղջիկը Լենա տատիկի 90 տարեկան է, սակայն շատ ուշադ իր մոր հանդեպ, եփում, թափում, լվանում, լողացնում է մորը։ Եփրաքսիա եւ Լենա տատիկը երջանիկ են։ Թորը Արթուր Կարապետյանը, մորն ու տատին թագուհու պես է վերաբերվում։ Կես խոսքով մի բան ասում են, շտապ իրականություն է դարձնում։ Անցյալ տարի Եփրաքսիա տատիկի սիրտը խաշ էր ուզել, թորն այն արագածի փեշին է հյուրասիրել։ Տատին ի՞նչ է ամենաշատը սիրում։ Կատլեր։ Ասում է ինչ սարքես, սիրտը ինչ ավում։ Հա, հա, հարցնեք, մամա ինչ եմ կենք։ Ժպտադեմ տատիկը հիշողությունից չի բողոքում, ասմունք էլ է շատ սիրում։ Ույ կնացին ծաղինները, սնց կնացն հովին տակ, աչիկները կպան։ Ինչ է գիտես, հելա ասա, անգլերենից ինչ գիտես։ Անգլերեն շատ բան գիտես, հեմի կինչ է մորածել է գիտան։ Հելո։ Հալո։ Հալո։ Գուտ բայ, մստր նրան որսին է։ Հալո։ Գուտ մարնի։ Տատը նոր սերնդին հավանում է, միայն թե ասում է հիմիկվա հարցները հարմարվող չեն, չի սիրում, երբ աղջիկները շալվար են հագնում։ Ամեն առավոտ աչքերը բացելի սաղոթում է Աստծուն, շնորհակալություն հայտնում, օրհնություն խնդրում բոլորի համար։ Որպես երկիրը մեր երկիրը, ձարձ մեր զանաբած որ, դուր մեզ այսօր, եմ մի տանին մեր փորձություն, այ պրգայ մեր չարը, զիկոյերը, արկայություն, եվ զորություն, եվ պարկ, հավիտյանըց ամեն։ Եփրաքսիա տատիկը աննկարագրելի դրական էներգիա ու սուր հումոր ունի, ուզում ես զրուցել ու զրուցել։ Տատ, առավոտները դուրս ես գալիս։ Ես տակ կայրում, ես չես կտմած էր էր կտմած։ Հա, կարունա է արդեն։ Համա, ինչ կա։ Արդեն ամարը։ Արդեն
84 կոռուց օրը դաստիարակել։ Մեզ մնում է կրկին շնորհավորել տատիկին ու մաղթել առողջ ու ուրախ տարիների կյանք։ Այսօր ամբողջ աշխարհի հայությունը հիշատակում է 1915 թվականին իրականացված հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ 105 տարի առաջ տեղի ունեցած ոչրագործությունը պաշտոնապես ճանաչել է 25 պետություն։ Արինե Գևորքյան, Գոր Հովանիսյան, Նոր Հայաստան։ 82-ամյա Արտուշ Միրզոյանը ծաղիկներով այցելել էր ծիծեռնակաբերդի հուշահամալիր, բայց ոստիկանները սահմանված կարգով թույլ չեն տվել նրան բարձրանալ ծիծեռնակաբերդի բարձունք։ Ներկայացնում ենք Ազատություն ռադիոկայանի տեսանյութը։ Եկել եմ գնամ իմ ժողովրդին անմեղ զոհերի համար, խոնարհվեմ ու ծաղիկը դնեմ, գնամ տուն։ Այդքան։ Բայց չթողեցին, չգիտեիք, որ մուտքերը փակ են, արգելվում են։ Չէ, ես քեզ մեր չեմ կարդացել, չեմ իմանում։ Գիտեմ, այսօր եղերնանա, եկել եմ մասնակցեմ։ Միշտ եկել եք, հա։ Միշտ եկել եմ, Զարաբյանի օրոք միջոյսը, ամեն տարի, ընկերս էլ մահացել է հա։ Իր հետ էի միշտ գալիս, Մուշեղ Աբկարյանի հետ։ Ահա։ Մահացել է։ Հիմա ինչ եք անում, սպասում եք, մտածում եք, որ կթողնեն։ Ես սպասում եմ, հիմա գուցե մի մարդ 100-ից, 1000-ից մի մարդ կարող է մարդ լինի։ Թող իրանց մեքենայով տանեն բերեն, որ վախենում են։ Ես ոչ մեկին չեմ խանգարում, ոչ մեկին։ Ոտքով հա անգամ բարձրացել եք, միշտ հիմա էլ պատրաստում եք ոտքով բարձրանալ։ Բա ոտքով եմ բարձրանում, ստե ինչ կա որ ինձ համար սովորական բան է։ Պապի որտեղից եք գալիս, ոտքով եք էլի եկել։ Ես եկել եմ Մասիվից։ Հա։ Ինտեղից եմ եկել։ Մեքենայով եմ բերել ձեզ։ Հա, եկել եմ մեքենայով եկել եմ ստե։ Ինչքան եք պատրաստում մնալ, պապ ջան։ Հա։ Ինչքան եք պատրաստում մնալ։ Ինչքան եմ սպասում։ Հա, սպասելու։ Միչու երբ այսօր չեն թողում։ Հա, այսօր չեն թողում։ Դե այսօր չեն թողում, քշերեքին եմ։ Ինչ անեք, թոսատկեմ։ Որ մի երկու օր էլ ավել ապրեմ, կարծես թե վերել ու գլխավս ոսկի թափեմ։ Պապ, քանի տարեկան ես դու։ 82 Ձեր անուն ազգանունը Միրզոյան Արտուշ Խորենի։ Անգամ այս կորոնավիրուսը հա ձեզ չի վախեցնում, այս պայմաններում էլ ուզում եք գաք, բարձրանաք։ Հա, բարձրանում եմ ես, ոչ մեկին նեղություն չեմ տալիս, ոչ մեկի։ Մեր ծնամիխի պիտի տեսնի ուրախանա, որ այսօր մարդ չի գնում։ Բայց ասում են կորոնավիրուսը, որ պիտի կանխեն, մարդկանց հոսքը շատ չլինի։ Ամեն մարդ իր համար մի հատ օր են քաղանում։ Հիվանդա, այն ասում են հիվանդություն ա, չէ։ Հիվանդա, թող ամեն մարդ իրան պաշտպանի։ Ինչ անեմ ես, կարող 100 տարի էլ ապրեմ։ Մարդ կա 125 տարի ապրում ա, ով ա խանգարում նրան։ Ինչ որ ստե գրված ա, ես ա։ Ես ելնելու մանը կլնի։ Դե ես պիտի տնից չգայի, եթե իմանայի սենցը, տնից չէի դուրս գա։ Կմնայի տունը, բայց որ եկել եմ, էսա։ Ուզում եմ մեռնեմ էսա։ Խոսեցիք ոստիկանների հետ, իրենք ինչ են ասում։ Դե ես իրան ասեցի, խնդրում եմ գոնե ձեր մեքենայով տարեք, բերեք էլի, ինչ որ պետքնա ձեզ կտամ, ես ինչ ասեմ։ Բենզինի փողը, ինչ փողը։ Մենակ դնեմ նեղ, հետ տերնեմ կեր։ Պապ ջան, այդ ծաղիկները վերցրել եք, հիմա որ չթողեն այդ ծաղիկները, ինչ պետք անեք, հետ տանեք։ Դե ասում եմ, բերեք դրեք այդ քարերին, ասեմ, չէ, ես դե չեմ դնի, ես քարի ծաղիկ չեմ դնում։
Պապջան, ձեր ծնողները գաղթական են եղել, արդյոք դուժել են։ Ոչ մեկն է գաղթական չի եղել, մի ես Գորիսի Քարաունջից եմ։ Հա, Գորիսեցի եմ։ Հա, Զանգեզուրից եմ, Քարաունջ գյուղ։ Այսինքն ձեր ազգի մեջ չկան այդպիսի մարդիկ, որ այնտեղից… Այ մարդ իմնա, լրիվն էլ իմնա, պարտադիր է ինչ որ մեր իմ հարազատը լինի, ինձ աղբեր ունեմ, հեր ունեմ, մահացել են։ Դեր մեզ ես չեմ գնում նեղ, հիմա եկել եմ ստեղ։ Դա ինչ տարբերություն։ Ենք ես 2 միլիոն մարդ են կոտորել մեր է, չի հետի։ Ինչ տարբերություն։ Ինք քո երեխանա, իմնա, մեկիննա, մեկիննա, ինչ տարբերություն։ Իմ մարմիննա, իմ աչքի լույսնա, իմ կյանքնա։ Հիշում ենք 20-րդ տարի ամենասարսափելի զանգվածային վայրագություններից մեկի մեծ եղեռնի զոհերին Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփն ուղերձ է հղել հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի կապակցությամբ։ Այսօր մենք միանում ենք համաշխարհային հանրությանը, հիշելու 20-րդ տարի ամենասարսափելի զանգվածային վայրագություններից մեկի մեծ եղեռնի զոհերին։ Սկսած 1915-ից Օսմանյան կայսրության գոյության վերջին տարիներին 1.5 միլիոն հայեր տեղահանվեցին, կոտորվեցին կամ մահվան երթի դատապարտվեցին։ Հիշատակի այսօրը մենք հարգանքի տուրք ենք մատուցում նրանց, ովքեր կորցրեցին իրենց կյանքը, միաժամանակ վերահաստատում ենք մեր հանձնառությունը ամրապնդելու ավելի մարդասեր ու խաղաղ աշխարհը։ Ամեն տարի ապրիլի 24-ին մենք անդրադարձ ենք կատարում Ամերիկայի ու հայ ժողովրդի ուժեղ և ամրացող կապին։ Մենք հպարտ ենք 1915 թվականի Հայկական և Սիրիական Օգնության Ամերիկյան Կոմիտեի հիմնադիրների հսկայական ջանքերով, որոնք որոշիչ մարդասիրական օժանդակություն տրամադրեցին հայ փախստականներին, և շնորհակալ ենք հազարավոր ամերիկացներին, որոնք օժանդակեցին և կամավորագրվեցին օգնելու իրենց տներից տեղահանված հայերին։ Այսօրը ողբերգության լույսի ներքո մենք ականատես ենք լինում նաև հայ ժողովրդի ուժին ու ամրությանը։ Երջանիկ ենք, որ շատ հայեր իրենց հարուստ մշակույթը բերեցին դեպի մեր ափեր, և այդքան մեծ ներդրում ունեցան մեր երկրի կյանքում, լինելով զինվորներ, նշանավոր արտիստներ, անվանիչ ճարտարապետներ և հաջողակ գործարարներ։ Մենք ողջունում ենք հայերի և թուրքերի ջանքերը ճանաչելու և հաշվի նստելու իրենց ցավալի պատմության հետ։ Այսօր մենք հավաստում ենք դա, մեր պարտականությունն է հիշելու նրանց, ովքեր տառապել են ու զոհվել, և վերահաստատում ենք մեր նվիրվածությունը աշխարհում կրոնական և էթնիկ փոքրամասնությունների պաշտպանության գործին։ Ֆրանսիան հանձնարու է պայքարելու ժխտողականության դեմ, Էմանուել Մակրոնը նամակ է հղել Արմեն Սարգսյանին, մեջբերում եմ։ Նախորդ տարի Ֆրանսիան ապրիլի 24-ը հայտարարել է հայոց ցեղասպանության հիշատակի օր, հարգելով ներկա առողջապահական վիճակի թելադրած հրահանգները, որոշել եմ, որ այս տարի նույնպես այդ օրը պետք է նշվի Փարիզում սեղմ արարողությամբ, կառավարության անդամների ներկայությամբ, ինչպիսին էլ լինեն դժվարությունները, հայերը կարող են հույս դնել Ֆրանսիայի բարեկամության վրա, հասված է նամակում։ Վարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի նախորդին ու Բարաշենի Սրբոս նահատակած եկեղեցում մասնակցել է մոմավարության հիշատակ 1.5 միլիոն անմեղ զոհերի։ Մոմավարություն հայոց ցեղասպանության 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին։ Ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավորները Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ Նուբարաշենի Սրբոց նահատակած եկեղեցու բակում տեղադրված խաչքարի մոտ հարգանքի տուրք են մատուցում մեծ եղեռնի զոհերի հիշատակին։ Մոմավառության վայրը ևս խորհրդանշական է։ Գագիկ Ծառուկյանի հովանավորությամբ կառուցված Նուբարաշենի Սրբոց նահատակած եկեղեցին օծվել է 2015 թվականի ապրիլի 25-ին, հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի հաջորդ օրը։ Վառված 105 խորհրդանշական մոմերից վերջինը դնում է Գագիկ Ծառուկյանը։ Ցեղասպանության զոհերի հոգիների հանգստության համար հնչում է նաև աղոթք առաստված։ Պահպանիչ և հույս հավատացելոց Քրիստոս Աստված մեր, բայա, պահպանյա և ուղնյա Աստված մեր ձեկիրեցիս Հայաստանյայց։ Մենք պարտավոր ենք մշտապես հիշելու և վառ պահելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը, շարունակելով միաժամանակ աննահանջ պայքարը 20-րդ դարի առաջին ցեղասպանության միջազգային ճանաչման համար, ընդգծում է Գագիկ Ծառուկյանը։
մենք պարտավոր ենք հիշելու ցեղասպանության մեր անմեղ զոհերին եւ դրա փառապատվությունը որ ես եկեղեցին կառուցել եմ ցեղասպանության 101-ի կապակցությամբ ամբողջ հայ ժողովրդի հայազգը պարտավոր է հարգելու ասենք թե անմեղ զոհերի հիշատակը եւ մենք պահանջել ենք պահանջելու ենք որ լիարժեք հասնենք հասնենք նրան որ ամբողջ միջազգային ճանաչում ունենա ցեղասպանությունը եւ որ այդպես դեպքեր էլ ոչ մի պետություն ոչ մի ազգ չտեսնի հիմնական իմ նպատակը, իմ ցանկությունը, իմ թիմը, որ ասենք թե այսօր մենք պարտավոր ենք հիշելու, լիարժեք գնահատելու անմեղ զոհերի հիշատակը սա։ Պարոն Սարգսյան, դուք խոսեցիք ճանաչման գործընթացի մասին, ի՞նչ կոնկրետ քայլերի անհրաժեշտություն եք տեսնում։ Պետք է դա աշխատանք կատարվի ամբողջ աշխարհին ներկայացնեն եղելությունը։ Չեմ պատկերացնում այդպիսի մի պետություն, այդպիսի մի ազգ, որ դա տեղյակ լինելով լիարժեք դա չբարձրաձայնի եւ ասենք թե որ դա միջազգային ասենք թե ճանաչում ունենա։ Պետք է ոչ թե միայն ապրիլի 24-ից ապրիլի 24-ը դա հիշատակ վերձականգնի, այլ ամեն օր։ Դա իրոք պետք է իր լիարժեք պատիժը ստանա, լիարժեք միջազգային ճանաչում ունենա, որ աշխարհը զերծ մնա տվյալ առավիճներից։ Այսօր արդեն Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանն ուղերձ է հղել հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցի կապակցությամբ։ Ուղերձում մասնավորապես ասվում է. «Սիրելի քաղաքացիներ, Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի հարգելի հայրենակիցներ, համայն հայությունն ու աշխարհն այսօր ոգեկոչում է հայոց ցեղասպանության 105-րդ տարելիցը։ Յուրաքանչյուր տարի այսօրը մենք բոլորս գլուխ ենք խոնարում 20-րդ դարի մեծագույն ոճրագործության 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակի առաջ։ Մեր աղոթքը բարձրացնում առաստված նրանց հոգիների հանգստության համար։ Հայոց մեծ եղեռնից անցել է արդեն ավելի քան 1 դար, սակայն հայ ժողովուրդը դեռ սպասում է պատմական արդարության վերականգնմանը, հավատով, որ հատուցման ժամը գալու է։ Այո, ցեղասպանությունը չունի վաղեմության ժամկետ եւ ժխտողական անզիջում քաղաքականությունը որթեգրած Թուրքիան վաղ թե ուշ պետք է հատուցի մի ամբողջ ժողովրդի հայրենազրկելու, ունեզրկելու եւ անմարդկային կտանքների ենթարկելու համար։ Հայոց մեծ ցեղասպանությունը պետք է ընդունի նաեւ ամբողջ աշխարհը, քանի որ անպատժելիությունը դառնում է մարդկության դեմ նոր ոճրագործությունների եւ նոր հանցագործությունների պատճառ։ Այդ ճանապարհը պարտադրում է ամենօրյա համառ ու քրտնաջան աշխատանք եւ այդ ճանապարհին անելիք ունի մեզանից յուրաքանչյուրը։ Իմ եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության անունից խորին երախտագիտություն եմ հայտնում բոլոր այն երկրներին, կազմակերպություններին եւ անհատներին, որոնք մի կողմ թողնելով ամեն մի շահ միացել են հայկական պահանջատիրության համընդհանուր ջանքերին։ Վստահ եմ, որ վաղ թե ուշ այդ ազնիվ ու արդարացի պայքարին միանալու են էլ ավելի մեծ թվով երկրներ ու մարդիկ։ Աշխարհի ցանկացած երկրում ապրող յուրաքանչյուր հայի պարտքն է մշտապես վառ պահել մեր անմեղ նահատակների հիշատակն ու միասնական ջանքերով հասնել պատմական արդարության վերականգնմանը։ Մեր խոնարհումը 1.5 միլիոն անմեղ զոհերի հիշատակին։ Աստված պահապան մեզ բոլորիս։ 105 Ռոյալ Հայաստանի եւ Արցախի կրթօջախներին ու համերգասրահներին երակողմ հուշագրով Դարի Ղողանջ բարեգործական հիմնադրամը կրթության, գիտության, մշակույթի, սպորտի եւ արտաքին գործերի նախարարությունն իրականացնում են բարեգործական նախագիծ։ Հայոց ցեղասպանության 105-ամյա տարելիցի նվիրված ծրագրի նախաձեռնությամբ հիմնադրամը հանդես է եկել դեռ 1 տարի առաջ։ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսի 73 նոր դեպք, ապաքինվել է 69 քաղաքացի, արձանագրվել է մահվան 3 դեպք։ Պացիենտները եղել են 87, 84 և 81 տարեկան, ունեցել են ուղեկցող քրոնիկական հիվանդություններ, հայտնում է միասնական տեղեկատվական կենտրոնը։ Արցախում նոր կորոնավիրուսի հետազոտման նպատակով թեստավորվել է 195 քաղաքացի, Արցախի տեղեկատվական շտաբի հաղորդմամբ 19 մարդ մեկուսացված է։ Եվ թողարկման վերջում եղանակի մասին հանրապետության տարածքում առաջիկա օրերին տեղումները չեն դադարի, լեռնային շրջաններում տեղումները կլինեն ձյանտեսքով, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Դուք դիտում եք իրական լուրերի հիմնական թողարկումը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաճելի հանգստյան օրեր։